Դա էլ կմտնի այդ արժեքների մասին։ Արժեբանություն։ Ինչպես ասես Դավիթը, դե ամենամեծ փիլիսոփան Կանտն է, եւ այստեղ իսկապես Կանտն է սկսել, թեև Կանտը արժեքների մասին շատ չի խոսել, բայց հետաքրքիր է, որ Կանտը օգտագործել է մի ձև, ուրեմն առաջին անգամ Կանտը վերցրել է արժեք բառը տնտեսությունից, որ միշտ հայտնի եղել, որ դա նյութական արժեք է, եւ ասել է, որ կարելի է այս բառը օգտագործել նաեւ հոգեվոր արժեքների համար։ Այս իմաստով Կանտը իսկապես այդ սկիզբը դրել է։ Դրանից հետո կան փիլիսոփաներ, որոնք բուն արժեքաբանությամբ են զբաղվել, դրանցից նկատելի դեմքեր են Լոցեն, որը սկսել է այդ գործը, շատ հետաքրքիր տեսություն ունի Մաքս Շելերը, բայց ես ուզում եմ կանգ առնել նախ եւ առաջ նոր կանտականության Բադենյան դպրոցի վրա, Վիլհելմ Վինդելբանդի եւ Հանդրիխ Ռիկերտի տեսակետների վրա, որովհետեւ իրենք շատ մանրամասն են այդ արժեքների պատմությունը ձևակերպել։ Որն է եղել իրենց խնդիրը, Վինդելբանդը ռեկտորական ճառ է ասել, նու այն ժամանակ այդպես էր, ընդհանրապես գերմանական համալսարաններում ընդունված էր, որ երբ որ մարդը ռեկտոր է դառնում, ելույթ է ունենում եւ այդ ելույթը լինում է իր գիտական հետաքրքրությունների մասին, ինքը գալիս ասում է, ես որպես գիտնական սա եմ։ Ահա, ուրեմն Վինդելբանդը այդ ելույթը ունեցել է եւ ասել է, որ պետք է բաժանել հետազոտության երկու ոլորտ՝ բնագիտությունը եւ պատմությունը։ Պետք է տարբերակել, դրանք տարբեր մեթոդներով են գործում։ Բնագիտությունը ուսումնասիրում է պատճառահետևանքային կապերը, օրենքներ է տալիս, իսկ պատմությունը հետազոտում է առանձին անկրկնելի դեպքերը։ Նու մենք գիտենք, պատմությունը ընդհանրապես հետազոտում է առանձին անկրկնելի դեպքերը, բայց ամբողջ խնդիրն այն է, որ եթե միայն ասեմ, որ պատմությունը հետազոտում է առանձին անկրկնելի դեպքերը, ապա դրանով գիտություն չի ստացվի, որովհետև արվեստն էլ է անկրկնելի դեպքեր հետազոտում, այսինքն որտեղ մնաց գիտությունը։ Եվ այստեղ Վինդելբանդը մի յուրահատուկ բան է ասում, նա ասում է, ոչ միայն ուսումնասիրում եք այդ առանձին դեպքերը, այլև դուք ցույց եք տալիս, թե այդ դեպքերը ինչ արժեք ունեն։ Որովհետև երբ որ արդեն նրանց արժեքն էլ եք նշում, արդեն դրանով դուք գիտական հարցադրում եք անում։ Ուրեմն այստեղ նրանք մտցնում են արժեքների այդ հասկացությունը, որ արժեքի միջոցով պետք է ոչ միայն դուք նկարագրեք պատմության մեջ եղող ուրեմն կոնկրետ դեպքերը, այլև արժեքավորեք, արժեք տաք դրանց։ Եվ ուրեմն այդ արժեքը, ինչ բան է արժեքը։ Դե հիմա տեսեք, եթե իրենք ապրեին Պլատոնի ժամանակ, Պլատոնի ժամանակ հեշտ էր։ Պլատոնը ուրեմն բաժանել էր աշխարհը երկու մասի, կար երկնային աշխարհ, կար երկրային աշխարհ, այնտեղ Էյդոսներն էին, իդիաներն էին, այստեղ սովորական իրերն էին եւ մենք գիտենք, որ այդ աշխարհի այդ էյդոսները ուրեմն կարող են իմաստ տալ սովորական իրերին։ Բայց 19-րդ դարի վերջն է։ Այսինքն, այստեղ դուք չեք կարող ասել, որ արժեքները ինչ որ միտեղ կան, որտեղ կան։ Վերջապես ժամանակակից մարդկանց մեջ ենք ապրում։ Դրա համար դրանք ասում են, արժեքները չունեն գոյություն, բայց ունեն նշանակություն։ Այսինքն իրենք ոչ միտեղ չկան, այնտեղ դրված բաներ չեն, բայց իրենք նշանակալից են, իրենք դեր են խաղում մեր կյանքում։ Այստեղ իրենք օգտագործում են մի շատ հետաքրքիր բառ, գերմաներեն Geltenbahn է, Geltenbahn-ը, Geltung, որը նշանակում է նշանակություն, բայց նշանակություն այն իմաստով չի, որ իմաստով, որ ասենք Bedeutung-ն է, այսինքն անգլերենի meaning-ը չի։ Geltene գիտեք ինչ իմաստով, կարծես թե ավելի շուտ վավերականությունն է, երբ որ ինքը ասում է the ticket gilt, նշանակում է, որ տոմսը վավեր է, այսինքն ինքը աշխատանք, ուրեմն աշխատում է, նրան կարելի է օգտագործել, անվավեր չէ, այդ վավերականության մասին է խոսքը։ Եվ ուրեմն ասում է, որ այդ արժեքները թեև գոյություն չունեն, բայց մեր մտքում ինչ-որ տեղ կան։ Լուսա հասկանալի է, որտեղ իրենք ուրեմն կանտականներ են, կանտականներն ընդհանրապես դե մտածում էին, որ կան ապրիորի ձևեր որոշակի, եւ ահա ուրեմն այդ արժեքներն էլ դրանց ձևով ինչ-որ տեղ կան։ Ուրեմն պետք է մենք կարողանանք պատմությունն ուսումնասիրել եւ կապել արժեքների հետ։ Ռիկերտը, որը նրա ուրեմն զուգակից, ուրեմն գործընկերներ եւ աշակերտը, Հայնրիխ Ռիկերտը, Ռիկերտը դրա հիման վրա մշակում է արժեքների մի ամբողջ ուրեմն այսպես համակարգ։ Ինչ արժեքներ են լինում, ո՞նց են լինում, ինչ ձևի են լինում, ապագային վերաբերվող արժեքները, ներկային վերաբերվող արժեքները, արժեքների ոլորտները, մի պատմություն է սարքում, այսպես ամբողջ մի այսպես գրաֆիկ է գծում։ Ես հիմա չեմ ուզում դրա վրա կանգնեմ, դա մեր գործը չի, բայց դա է, որ ինձ անկեղծ ասած մի քիչ ձանդրացնում է։ Բայց ես ուզում եմ ցույց տալ մի սխեմա, որը ժամանակակից ձևով այդ նույն բանը վերարտադրում է։ Տեսեք, այստեղ ուրեմն արժեքների համակարգն է տված։
Մեջտեղում ուրեմն եսին վերաբերվող արժեքներն են, հետո դրանից հետո գալիս են ընտանիքին վերաբերվողները, հետո ընկերներին եւ ծանոթներին, հետո ֆիրմաներին, աշխատանքին, հետո սոցիալական խմբերին եւ ենթամշակույթներին, հետո ազգին եւ պետությանը, հետո մշակութային շրջանակին, լեզվին, հավատին, հետո ամբողջ մարդկությանը, մի հատ էլ ենք ոն որ գնում ենք նաեւ կենթանիներին, բույսերին, հետո ընդհանրապես ամբողջ տիեզերքին, այսինքն այսպես կարելի ամեն ինչ անել։ Բայց չգիտեմ ինչի ես դումես, այս բոլորովին հետաքրքիր չի։ Հետաքրքիր ուրիշ բան է, հետաքրքիր այն բանավեճն է, որը նոր կատակաները ունեցել են Վիլհելմ Դիլթայի հետ։ Վիլհելմ Դիլթայը ի միջայլոց այդ նույն բաժանումը, որ պետք է բնագիտությունը եւ հասարակական գիտությունները տարբերակել, իրենցից ավելի շուտ է արել։ Բայց Դիլթայը այդ բաները կապում էր ներքին զգացողության հետ։ Դրա համար օրինակ սրանք խոսում են պատմական գիտությունների եւ բնական գիտությունների մասին, իսկ Դիլթայը խոսում է բնության մասին գիտությունների եւ հոգու մասին գիտությունների մասին։ Ուրեմն Naturwissenschaften եւ Geisteswissenschaften։ Այդ հոգու մասին գիտությունները, որոնք իրենց հիմքում ունեն հոգեբանական ապրումները ըստ Դիլթայի, իրենք ներքինի հետ են կապված։ Այսինքն դու քեզ պետք է դնես իրավիճակի մեջ, լավ բառ ունեն իրենք, sich hineinversetzen, այսինքն ինքդ քեզ մտցնես ուրիշի վիճակի մեջ, որպեսզի կարողանաս հասկանալ այդ ուրեմն հումանիտար գիտությունների իսկական իմաստը։ Եվ ինքն էլ է այստեղ խոսում, այո, իմաստները պետք է հասկանալ, բայց Դիլթայն ասում է ներսից պետք է հասկանալ։ Չի կարելի վերցնել դրսից, դրա համար եմ ասում այդ անհավես բաներն են, էլի, դրսից մի հատ սխեմա գծել, ասել, գիտեք, սենց արժեք կա, սենց արժեք կա, եւ սա այսպես արժեք ունի։ Դիլթայն ասում է, չէ, արժեքը քո մեջ է։ Արժեքը քո մեջ է, դու պետք է ներսից այդ բանը անցնես։ Սրանք էլ ասում են, բայց դա չի լինում արժեք, դա լինում է արժեքի զգացողություն, որը սուբյեկտիվ է։ Եվ ուրեմն վեճը սա է։ Դիլթայն ասում է, որ ձեր ասածը ֆորմալ է, դրա համար հետաքրքիր չի։ Սրանք էլ ասում են, բայց քո ասածն էլ չի բռնվում։ Մենք չափանիշ չունենք։ Հայնրիխ Ռիկերտը մի գիրք էր գրել նաև Դիլթայի դեմ, եւ այնտեղ որպես բնաբան օգտագործել է ուրեմն Գյոթեի Ֆաուստի մի շատ հետաքրքիր հատված, երբ որ ուրեմն Մեֆիստոֆելը Ֆաուստի աշակերտին խոսկակոխի անում։ Վրա դիտմամբ էսպես անընդհատ խոսում է։ Այս աշակերտը մի քիչ շշկլված ասում է՝ «Դոխ այն բեգրիֆ մուս բայ դեմ ворտե զայն»։ Այսինքն խոսքերը խոսք, բայց խոսքի կողքին պետք է մի հատ էլ հասկացություն դրվի։ Առանց հասկացության հոմենակ խոսքերով չի լինի։ Ահա ուրեմն Ռիկերտն ասում է, բայց չի լինի հենց այնպես անընդհատ խոսես։ Ուրեմն պետք է մի ինչ որ չափանիշ լինի։ Դիլթայն ասում է, երկե պիտի լինի, բայց չափանիշը ներքին է։ Ես միշտ էլ կարող եմ զգալ այդ չափանիշը, որովհետև ես կապում եմ իմ այսօրվա իրավիճակը ընդհանուր իրավիճակի հետ։ Օրինակի համար, եթե հիմա Դիլթային հարցնես, թե բա այդ դեպքում պատմությունը նկարագրելու ամենալավ ձևը, ամենաադեկվատ ձևը ո՞րն է, Դիլթայն ասում է ինքնակենսագրություն։ Ո՞նց։ Ոչ թե սովորական մարդու, ասենք մեծ մարդու ինքնակենսագրություն, որը ինքը այնքան մասշտաբ ունի, որ պատմությունը անցալու է լուրջ, բացի դրանից էլ ընկել է այնպիսի մի հորցանուտ, որ շատ կարևոր բաներ է տեսնում, օրինակի համար, իր համար կլասիկ օրինակ է Գյոթեի ուրեմն ինքնակենսագրությունը, այդ բանաստեղծությունը եւ ճշմարտությունը։ Ասում է, թե Գյոթեի պես մարդը ուրեմն ապրել է մի դարաշրջան, որտեղ տեղի են ունեցել այդ Նապոլեոնյան պատերազմները, բաները, այսինքն այդ ամբողջ ընթացքները, եւ ինքը ներսից ապրել է եւ նկարագրել է այդ պատմությունը։ Դրանից ավելին ի՞նչ պատմություն պետք է նկարագրեք։ Ուրեմն սա այդ ներքին չափանիշն է տալիս։ Բայց այնուամենայնիվ հակասությունը մնում է, եւ այդ հակասությունը փորձում է լուծել 20-րդ դարի ամենամեծ սոցիոլոգներից մեկը, Մաքս Վեբերը։ Վեբերը փորձում է այնպես անել, որ մի կողմից ընդունում է, որ այո, այստեղ անկրկնելի բաներ կան, բայց այդ անկրկնելի բաները ուզում է ազատել այդ զուտ հոգեբանական ապրումներից, որտեղ զուտ հոգեբանականով չի ստացվում։ Դրա համար նա առաջարկում է արժեքների նկատմամբ մեկ այլ մոտեցում։ Նա ասում է, եկեք չվերցնենք, որ արժեքները իսկապես այնտեղ ինչ-որ դրված բաներ են, անկախ նրանից, թե գոյություն ունեն, թե ուղղակի նշանակալից են, եկեք վերցնենք այսպես, որ արժեքները իրանցից ներկայացնում են ոչինչ այլ բան, քան այդ հասարակության, այդ ժամանակաշրջանի մեջ իշխող հետաքրքրությունը, իշխող շահը, այսինքն մարդիկ ինչով են ապրում, ինչ են մարդիկ իրենց համար կարևոր համարում։ Այդ հասարակության մեջ, այդ ժամանակաշրջանում այն ինչ որ համարվում է կարևոր, դա էլ կանվանենք արժեք։ Եվ այդ դեպքում մենք կարող ենք այդ արժեքների տեսակետից քննարկել, թե իրականությունը ոնց է շարժվում։
Դա այստեղ իր սոցիոլոգիայի ուրեմն այդ իմաստների մեջ է դա մեկնաբանում եւ ուրեմն ստեղծում է որոշակի ուրեմն հասկացութային շրջանակ, որը շատ հետաքրքիր է, բայց ես չեմ ուզում այստեղ ձեզ ծանրաբեռնել դրանով եւ ասում եմ, որ այս ձևով կարող ենք այդ արժեքները ուսումնասիրել։ Ընդ որում, հետաքրքիրն ինչ է, որ Վեբերը ինչ որտեղ նման նաեւ Ռիկերտին ասում է, որ գիտեք ինչ ասում է, գիտնականի խնդիրը մենակ արժեքները արձանագրելն է։ Գիտնականի խնդիրը ասելը չի, թե այս արժեքը լավն է, իսկ այս արժեքը վատն է։ Ես ասում եմ, իհարկե ունեմ արժեքային պատկերացումներ, բայց ես դա ունեմ որպես անհատ։ Ես կարող եմ ես ինչ բանը սիրել, ես ինչ բանը չսիրել։ Բայց ես չեմ կարող երբևիցե ասել, որ որպես գիտնական, որ սա լավ է, սա վատ է։ Ես ուղղակի կարող եմ ասել, որ այս հասարակության մեջ կան այսպիսի արժեքներ, այն հասարակության մեջ կան ուրիշ արժեքներ։ Այդքանը կարող եմ ասել։ Հա, Վեբերը այնուամենայնիվ փորձում է այսպիսի մի բան հաստատել, ուրեմն կապ հաստատել այդ երկուսի միջև եւ ցույց տալ, որ փաստորեն կարելի է այնուամենայնիվ մի կողմից այդ անկրկնելիությունները վերցնել, բայց մյուս կողմից էլ դրանք այնպես բացադրել, որ լավից վատից ռացիոնալ լինի, լավից վատից ռացիոնալ լինի, որովհետեւ Վեբերը այն խորը համոզմունքն ուներ, որ եվրոպական աշխարհը ռացիոնալ աշխարհ է։ Ինքը կարող էր ասել, ես չեմ կարող ասել, որ ռացիոնալ լինելը ավելի լավ է, քան թե իռացիոնալ լինելը, բայց իր համար պարզ էր, որ ռացիոնալն էր լավը։ Որտեղ Եվրոպան ռացիոնալ է։ Եվ երբ որ իրեն հարցնում են, թե ինչի է այդպես ստացվել, ինքն ասում է, ես չեմ կարող բացատրել, թե ինչի է Եվրոպան այնպես ձևավորվել, որ ռացիոնալ է, բայց ռացիոնալ լինելը Եվրոպայի ճակատագիրն է, եւ ինքն էլ փորձում է ռացիոնալ լինել։ Եվ ռացիոնալության տարբեր տիպերը ուրեմն անջատում։ Այդ ռացիոնալության տիպերից մեկը, ես միայն դրա վրա կանգառնեմ, ռացիոնալության տիպերից մեկը դա արժեքային ռացիոնալությունն է։ Արժեքային ռացիոնալությունը այն ռացիոնալությունն է, երբ որ մարդիկ ելնելով որոշակի արժեքներից գործում են այդ արժեքներին համապատասխան։ Այսինքն նա մի շատ լավ արտահայտություն ունի, որը Դավիթն ասեց, մենք այնքան էլ ցավոք սրտի չենք սիրում այդ միտումը, նա ասում է, ուրեմն սկզբունքներով առաջնորդվող գործելակերպ։ Principien leitende Lebensweise. Ja, ահա ուրեմն եթե դուք սկզբունքներով եք ապրում, ուրեմն դուք արժեքներով եք առաջնորդվում։ Եվ այդ դեպքում դուրս է գալիս, որ ձեր վարկագիծը ռացիոնալ է։ Օրինակ, դուք ասենք հավատացյալ քրիստոնյա եք։ Հիմա ձեզ բռնել են հեթանոսները, ասում են կամ դուք պետք է հրաժարվեք քրիստոնեությունից, կամ ձեզ պիտի խարույկի վրա այրենք։ Կամ ասենք Սուրբ Սեբաստիանի նման նետահարենք, ոչինչ չասնենք։ Դուք ասում եք, չէ, քանի որ ես հավատացյալ եմ, ինձ կարող եք կայրեք, կարող եք սպանեք, կարող եք ոչնչացնել, բայց ես երբևիցե չեմ ուրանա իմ քրիստոնեությունը։ Հարց է առաջանում, այս վարվելակերպը ռացիոնալ է։ Վեբերն ասում է ռացիոնալ է։ Ռացիոնալ է, որովհետև նա այդ մարդը ունի համոզմունք, եւ այդ համոզմունքի դիրքերից ինքը հետևողական ձևով իրականացնում է այն, ինչին հավատում է։ Այս իմաստով ռացիոնալ է։ Այս իմաստով ռացիոնալ է։ Այլ բան է, որ դրանից հետո Վեբերը ուրիշ բան էլ է ասում։ Վեբերը ասում է, որ կա երկու տիպի էթիկա, երկու տիպի բարոյագիտություն։ Մեկը ուրեմն համոզմունքի էթիկան է, մեկն էլ ուրեմն պատասխանատվության էթիկան է։ Համոզմունքի էթիկան հենց սա է։ Ես համոզված եմ, որ պետք է այսպես անել, եւ ես այսպես եմ անելու, ինչ ուզում է լինի։ Այդ գիտեք, հայտնի խոսքը կա, որ ուրեմն արա ինչ պիտո է եւ թող լինի ինչ լինելու է։ Բայց մյուս կողմից ասում է Վեբերը, դա չի կարելի այդպես բաներ անել, որովհետև դու պետք է հասկանաս, որ քո արածը հետևանքներ ունի։ Հետևանքները կարող են այնպեսի կործանարար լինեն, ու կներեք հերլուսողած մի հատ տափակ օրինակ բերեմ, դուք չեք կարող ասենք թե գնալ մի ծեր կնոջ, այսպես անսպասելիորեն ասեք թե գիտես քո որդին մահացել է։ Այդ խշշինը կարող է կատվածար լինի։ Հիմա այդտեղ ճիշտ ասելը միշտ չի, էլի որ ճիշտը լավ է ճիշտ ասելը։ Ուրեմն դուք պետք է հետևեք, թե ինչ հետևանքներ են բխում ձեր ասածից։ Եվ դրա համար ուրեմն Վեբերն ասում է, որ բացի համոզմունքի էթիկայից կա նաև պատասխանատվության էթիկա։ Այսինքն դուք պետք է պատասխանատվություն կրեք այն բաների համար, ինչ որ դուք անում եք։ Եվ սա պիտի բալանսի մեջ լինի։ Դուք չեք կարող ամեն ինչ ասել մենակ նրա համար, որովհետև ես սենց եմ հավատում, որովհետև հետո ինչ եղավ դրանից։ Մյուս կողմից էլ դուք չեք կարող անընդհատ ասել, բայց ես չեմ անելու այն, ինչին որ ես հավատում եմ, որովհետև կարողա լավ բան դուրս չգա, որովհետև այդ դեպքում դուք լիովին արժեզրկում եք այն ամեն ինչը, ինչին դուք հավատում եք։ Եվ դրա համար դա կլասիկ դրա դեպքը Լյութերի դեպքն է։ Երբ որ Լյութերը, որը պրակտիկ մարդ էր, ինչքան ուզում է այսպես մեծ ռեֆորմատոր էր, բայց պրակտիկ մարդ էր, երբ որ իրեն փորձում են համոզել, որ նա ընդառաջ գնա Պապի պահանջներին եւ ինչ որ կոմպրոմիսներ ընդունի, նա ընդունում է։
Հա, ես սա ընդունում եմ, ես սա ընդունեմ, սա ընդունում եմ, բայց գալիս է մի պահ, որտեղ Լութերն ասում է, հիեշտե իշ ունդ կանիշ տանդերս, այստեղ եմ կանգնած և այլ կերպ չեմ կարող։ Կներեք, եթե սա էլ տվեցի, էլ արդեն մնացածն ինչի համարա։ Ուրեմն, այս բալանսը կարծես թե պետք է պահվի։ Բոլոր դեպքերում, ուրեմն, այս իմաստով կարելի ասել, որ Վեբերը, Մաքս Վեբերը նույնպես պաստորեն հանդես է գալիս որպես արժեքային մոտեցման կողմնակից։ Բայց արժեքների վերաբերյալ բոլորովին այլ մոտեցում կա կապված Ֆրիդրիխ Նիցշեի մոտեցման հետ։ Նիցշեի մոտեցումը արմատապես ցնցում է արժեքների մասին պատկերացումը, որովհետև Նիցշեն այստեղ մի հասկացություն է մտցնում, բոլորիս երևի լավից վատից հայտնի, Աստծո մահը։ Նիցշեն ասում է Աստված մեռավ։ Լավ, ինքը հակաքրիստոնյա էր, ընդ որում հայրը քահանա էր, այսինքն ինքը ձևավորվել է այդ հոգևոր ընտանիքում, բայց հետո դարել է հակաքրիստոնյա։ Նա ասում է Աստված մեռավ։ Տեսեք, այստեղ ինչն է կարևոր, նա չի ասում Աստված չկա։ Նա չի ասում Աստված չկա։ Աստված կար, բայց Աստված մեռավ։ Մենք նրան սպանեցինք։ Ինչ է նշանակում Աստված մեռավ, դա նշանակում է, որ մենք ունեինք որոշակի բարոյականություն։ Այդ բարոյականությունը կապված էր Աստծո հետ։ Մեզ ասում են՝ մի սպանաներ, մի գողանար, մի շնանար, եւ այլն, ինչու՞, ինչու՞ չանեմ այս ամենը, որովհետեւ Աստված ասել է՝ մի արա օգուտ մտա։ Հիմա պարզվում է, որ Աստված չկա։ Եթե Աստված մեռավ, ուրեմն այդ ամենը կարելի է անել։ Սա նույն գաղափարն է, որը ասենք թե Դաստայևսկու այդ Իվան Կարամազով, որ ասում է Բոգնյդ վսյո դազվոլին։ Եվ դա վերաբերվում է ըստ Նիցշեի ոչ միայն կրոնական պատվիրաններին, դա ընդհանրապես վերաբերվում է ամեն մի արժեքի, որևէ արժեք հիմնավորելի չի։ Դուք չեք կարող ինձ ասել, թե այսպես արա, այսպես արա, այսպես արա, սա լավ է և սա վատ է, որովհետև ես էլ հարցնում եմ, բայց ով է ասել։ Աստված է ասել, Աստված չկա։ Դու ես ասել, բայց ով ասել, որ դու ավելի լավն ես, քան թե ես։ Այսինքն դա, ինչպես ասում է Վեբերը, հասարակական տվյալ, ասենք, ժամանակաշրջանի շահն է, էհեր նանիցած։ Այսինքն դուք այստեղ կանգնում եք մի այսպեսի դիվային ժխտման դիրքում և ասում եք, որ ես որևէ հիմքեր չունեմ հավատալու սրան կամ նրան, որովհետև այդ բոլորը ինձ համար հիմքեր չեն։ Եվ տեսեք այստեղ ինչն է կարևոր, գիրքը, որը Նիցշեն գրում է, երկու գիրք այստեղ հետաքրքիր, բայց մեկը վերնագիրը արդեն յուրահատուկ է, բարուց և չարից անդին, կամ բարու և չարի սահմանից անդին։ Տեսեք, ինչ է դա նշանակում, ինքը չի ասում, որ պետք է լինել չար։ Նա երբեք չի ասում, որ պետք է բարի չլինել, լինել չար։ Նիցշեն այդպես պրոբլեմ չունի։ Նիցշեն ասում է, կներեք, չկա չափանիշ, որով դուք չարը և բարին կարող եք տարբերել։ Որովհետև եթե Աստվածային, ասենք թե հեղինակությունը մեզ ասում էր, սա լավ է, սա վատ է, հասկացանք, բայց եթե Աստված չկա, ուրեմն որն է լավ է և որն է վատ է։ Ամբողջ պրոբլեմը սա է։ Եվ եթե չկա որևէ ձև, որի օգնությամբ, այսինքն մարդը անկեղծորեն եկել է այդ գաղափարին, ձև չի անում, ինքը տարապյալ մարդ էր, ինքը իր ամբողջ փիլիսոփայությունը ապրել է։ Եթե այդպես է, ուրեմն մենք չունենք որևէ չափանիշ, բա որտեղից են այդ այսպես կոչված արժեքները ծագում։ Այդ դեպքում արժեքների միակ, ուրեմն առաջ բերողը, արժեքների միակ արտադրողը ես ինքս եմ։ Այսինքն ես ինքս պետք է ինձ համար դնեմ արժեք։ Ես ինքս ինձ համար պիտի ասեմ, սա լավ է, իսկ սա վատ է։ Բայց ինչ չափանիշներից ելնելով։ Եվ այստեղ իհարկե Նիցշեն շատ կարևոր բան է ասում, ասում է՝ իմ կյանքի պահպանման չափանիշներից ելնելով։ Այսինքն ես լուծում եմ խնդիր, որևէ խնդիր, ես որպես անձնավորություն, որպես կյանքի դրսևորման մի ձև, ես լուծում եմ խնդիր, այդ խնդրի տեսակետից ես մնացածին նայում եմ այդ ձևով։ Ինչ որ իմ խնդրի լուծելու համար լավ է, ուրեմն լավ է, ինչ որ իմ խնդրի լուծելու համար վատ է, ուրեմն վատ է։ Այդ դեպքում դուք կասեք, որ սա սուբյեկտիվ է, բա որտեղ մնաց օբյեկտիվությունը։ Նիցշեն ասում է, օբյեկտիվությունը այն է, որ ես պիտի կարողանամ ի վիճակի լինեմ ճիշտ գնահատել, բալանսել, թե որն է լավը, որն է վատը։ Ես պիտի կարողանամ աշխարհը ճիշտ գնահատել։ Եվ այդ դեպքում, ուրեմն ես ինքս ինձ համար կսկսեմ արժեքներ տնել։ Բայց ամբողջ խնդիրն այն է, ասում են Նիցշեն, որ ամեն մարդ այի վիճակի չէ անել։ Մարդիկ դեռևս պետք է հասունանան դրա համար։ Մարդիկ դեռևս պիտի հասկանան,
որ իրենցից յուրաքանչյուրը ինքն է արժեք դնողը, որովհետև այդ մանր մարդիկ, այսօրվա մարդիկ, դա ի վիճակի չեն անել։ Դա կարող է անել միայն գերմարդը, ես հիմա գերմարդի տեսության վրա երկար բարակ կանգ չեմ ուզում առնել, դա կարող է անել մենակ գերմարդը։ Այսինքն գերմարդը սահմանվում է որպես մեկը, որը ինքն իր համար արժեք է դնում։ Նա ի վիճակի է ինքն իր համար արժեք դնել, ինքն է արժեքները դնում։ Մյուսները չէ, մյուսները չեն կարողանում։ Դրա համար այստեղից գալիս է Նիցշեի այդ քննադատությունը, որ քրիստոնեությունը, նա ասում է, պաստորեն առաջացել է մենակ նրանից, որ խեղճ մարդիկ, որոնք իրենք ի վիճակի չէին իրենք իրենց իրականացնել, որոնք այդքան թափ չունեին, որոնք այդքան հզորություն չունեին, երբ որ տեսնում են, որ ուրիշները իրենց իրականացնելով գնում են եւ իրենք այստեղ ջախջախվում եւ ճնշվում են, իրենք սկսում են մոգոնել ինչ որ մի պատկերացում այն մասին, որ այ դու լավ չես անում, որ Աստված ասել է, որ դու լավ չես անում, որ թույլ լինելը լավ է, որ ուժեղ լինելը վատ է, որ դուք պետք է ուրեմն իրար սիրեք, պետք է իրար չճնշեք, այսինքն այդ ամենը ասում է Նիցշեն թույլերի հոգեբանությունն է, եւ քրիստոնեությունը ընդհանրապես թույլերի հոգեբանությունն է, որը ուրեմն ուղված է ուժեղների դեմ, որպեսզի ուժեղներին զսպեն, որտեղ ուժեղները իրենք իրենց համար արժեք դնելով գնում են առաջ, իսկ թույլերը փորձում են ինչ-որ մի բան անել։ Եվ այստեղ նա մտցնում է մի շատ հետաքրքիր հասկացություն, որը մեզ էլ շատ պետք է, ռեսանտիմանի հասկացությունը, ֆրանսերեն բառը ռեսանտիման, որ նշանակում է պաստորեն այդպես վերապրումը, բայց Նիցշեն նա դրան տալիս է հատուկ իմաստ, էլի նա դրան տալիս է ներքին ինքնաթունավորման իմաստ։ Ասում է, որ թույլ մարդը մեկի կողմից ճնշվում է, հարվածի է ենթարկվում, նա չի կարողանում պատասխանել, գոնե եթե մտածում է, որ հետագայում ասենք թե ես կարող եմ վրեժ խնդիր լինեմ, հայտնի է, չէ՞, որ վրեժը սառն են մատուցում, այսինքն մտածես, սպասես, հետո մի օր գնաս, բայց եթե դա էլ չես կարողանում անել, այդ դեպքում սկսում է ինքդ քեզ սկսում ես ուտել։ Այսինքն դու հասկանում ես, որ դու ինչ որ մի բանի տակ ես մնացել, այդ ռեսանտիմանը սարսափելի ասում են իջ։ Ես ինչի եմ ասում, որովհետև մենք այդ վտանգը ունենք, այդ վտանգը ունենք կապված ցեղասպանության խնդրի հետ, որ դա չվերածվի այդպես ասած ինքնահոշոտման, այդ հանգամանքը միշտ եղել է։ Ես երբեմն ուսանողներին այդ օրինակը բերում եմ, ասում եմ, տեսեք, այսօր մեզ շատ ավելի թշնամաբար են վերաբերվում, ասենք թե ադրբեջանցիները, քան թե թուրքերը։ Հասկանալի է ինչու, որովհետև թուրքերը իրենց դիտում են որպես հաղթած, եւ իրենք կարող են այսպես վերևից տելակ նայել ինչ եղել։ Իսկ ադրբեջանցիները իրենց դիտում են որպես պարտված, այս իմաստով իրենց համար շատ ավելի վիճակը վատ է, վատ է։ Մենք ունենք թուրքերի նկատմամբ ռեսանտիման, ադրբեջանցիները մեր նկատմամբ։ Այորեմն այդ ռեսանտիմանն է, ասում է Նիցշեն, որ մեզ մղում է, ահա, այդ գործողություններին։ Եվ ասում է, տեսեք, եթե այդ մարդիկ այդքան իրար սիրող են, եթե այդ քրիստոնյաները այդքան համաշխարհային սեր են քարոզում, նա շատ լավ մի քանի ցիտատ է բերում, բայց ո՞նց է ասում է, որ այդ սրբերը գրել են, եւ բերում է ցիտատները լատիներեն է բերում, իդե, որ այ ես ինչ մարդ կանց հետագայում Աստված որ պատժի այեղ դատաստանի ժամանակ իրենք այսպես թավաների վրա պիտի եփվեն, տապակվեն, պիտի իրենց ուրեմն մարմինը հյուլե առ հյուլե, ծվեն առ ծվեն, ջարդեն փշրեն, այդ մարդիկ ասում են ներքից ուրախանում են, իրենք ուզում են որ այդպես լինի, բայց իրենք քանի որ չեն կարողանում, դա վերագրում են ուրեմն այն մյուս աշխարհին, իսկ իրենք էլ ուրեմն ասում են սա պիտի լինի։ Լավ, այդ դեպքում ինչ է առաջարկում Նիցշեն դրա փոխարեն, որն է իր առաջարկած բարոյականությունը։ Նա իր բարոյականությունը դիտարկում է որպես ուժեղի բարոյականություն եւ տալիս է այսպես, որպես ուրեմն ողորմածություն։ Ողորմածություն ոչ թե որպես ողորմություն, այլ որպես ողորմած մարդու նվեր, գնադ է։ Այսինքն այն, որ ասում են աղամարդա, չէ՞, այն, որ ասում են ողորմած տեր, այսինքն դու տալիս ես, բայց տալիս ես ոչ թե այն պատճառը, որ քեզ ասել են դու պարտավոր ես տաս, որովհետև Աստված ասել է, չէ, նվեր ես տալի, ուժեղ ես, ուզում ես տալիս ես։ Իր ըմբռնման մեջ դա է։ Սովորական բարոյականության դիրքերից դուք Նիցշեին ոչինչ չեք կարող հակադրել։ Դուք չեք կարող ասել, ինչի ես այսպես անում, որտեղ Նիցշեն ասում է, լավ եմ անում։ Այն Արամ Աբրահամյանը մի անգամ լավ օրինակ էր բերել իր առավոտ թերթում, որ ասում է, փողոցի խուժանը, եթե կատվին տանջում է, ասում է, ինչի ես անում, լայ եմ անում, լավ եմ անում, եւ եթե լավ եմ անում, դրա դեմ խաղ չկա, որովհետեւ փաստակ չկա։ Եվ ինչն է հետաքրքիր, որ այդ նույն ուրեմն պրոբլեմը, նույն սրությամբ եւ նույն խորությամբ քննարկել է մեկ այլ փիլիսոփա, որը սակայն կրոնական փիլիսոփա է, որը խորապես հավատացյալ փիլիսոփա է։ Խոսքը գնում է Սյորեն Կիրկեգորի մասին։
Կիրկեգորը այդ նույն հարցը մի քիչ այլ կերպ է քննարկում։ Կիրկեգորը դնում է 3 հիմնական, ուրեմն կենսակերպերի դասակարգումի անցկացնում եւ ասում է, որ մարդը իր կյանքում կարող է ունենալ 3 փուլեր։ Առաջինը էսթետիկական փուլն է, ես չեմ ասում գեղագիտական, էսթետիկական, երկրորդը էթիկական եւ երրորդը կրոնական։ Ինչով է տարբերվում էսթետիկական փուլը, ինչու է էսթետիկական կոչվում, որտեվ էսթեզիսը բառը ինքը նշանակում է զգայական։ Միայն զգայական, այսինքն էսթետիկան էլ է տեղից գալի, որտեվ արվեստը զգայական ընկալման վրա է կառուցված։ Այ ուրեմն այդ էսթետիկական փուլը, ասում է Կիրկեգորը, կապած է նրա հետ, որ մարդիկ անում են այն, ինչ որ ուզում են։ Որովհետև մարդիկ դեռևս չունեն պատկերացում էթիկայի մասին։ Ոչ մեկը ինձ չի ասել, որ կան բաներ, որոնք չի կարելի անել։ Փոքրիկ երեխան կարող է ամեն անկարգություն անել եւ կարող է օրինակ հայհոյել, որտեւ ինքը չգիտի, որ հայհոյելը լավ չի։ Մեկից լսել է կրկնում։ Ամեն ինչ կարող է անել։ Հետո գալիս է մի պահ, երբ որ մարդը հասկանում է, որովհետև հասարակությունը նրան դա ներշնչում է, կրթում է, որ Պալիկ ջան, ինչ որ բաներ կան, որ կարելի է անել, ինչ որ բաներ կան, որոնք չի կարելի անել։ Այստեղ մենք մտնում ենք էթիկական փուլ։ Այստեղ աշխատում են նորմերը։ Այստեղ աշխատում են արժեքները, որովհետև այս բանը կարելի է անել, իսկ այս բանը չի կարելի անել։ Բայց հիմա, երբ որ մենք գալիս ենք այն փուլը, երբ որ ես ասում եմ, չի կարելի, իսկ դիմացին ասում եմ, ես թեկել եմ, թե կարելի է, թե չի կարելի, ես անում եմ։ Այսինքն հիչեի տարբերակն է։ Ես անում եմ, դե դու ասա չի կարելի։ Այստեղ դու գալիս ես դիվային էսթետիզմի։ Ինքը համարում է դա դիվային էսթետիզմ, որովհետև այստեղ ուրեմն այդ հակառակության հանգամանքը կա։ Դիվային էսթետիզմի կլասիկ ներկայացուցիչը, ասենք Դոն Ժուան։ Դոն Ժուանը համարում է, որ ինքը պետք է ապրի զգայական կյանքով։ Ինքը համարում է, որ ինքը բացարձակապես ոչ մի կապ չունի այդ բարոյական ընդունված նորմերի հետ, ինքն ապրում է, ահա, ուրեմն այդ իր սիրային արկածների մեջ, եւ նա բացարձակապես իրեն չի հետաքրքրում, թե ով իր մասին ինչ է ասում։ Եթե դուք հիշում եք ամենավերջին պահն ու Դոն Ժուանի տարբերակներ կան, բայց ասենք ամենադասականներից մեկը դա բանի Մոցարտի օպերան է, երբ որ ասենք թե կոմանդորը վերջում, օպերայի վերջում իր ձեռքից բռնած, երբ որ եկել է քարի արցանը ձեռքից բռնած, ասում է ուրեմն երկուսից մեկը, կամ դու հիմա խոսք ես տալի, որ դու այլևս դադարում ես այդ քո անբնական եւ այսպես հախուռն կյանքը եւ սկսում ես ապրել ըստ մարդկային եւ աստվածային օրենքների, կամ դու հենց հիմա կկործանվես եւ կգնաս դժոխք։ Այն մարդն ասում է, թե ջան, կլինի ես կործանում եմ գնամ դժոխք։ Ես չեմ համաձայնվելու դրան։ Սա, ահա, ուրեմն մաքուր, այսպես կլասիկ դիվային էսթետիզմն է։ Այստեղ ինչ կարելի է անել։ Նու Կիրկեգորն ասում է, այստեղ միակ տարբերակն այն է արդեն, որ այստեղ կարելի է փրկվել միայն հավատով։ Այսինքն, քանի որ այլ փաստարկները չեն աշխատում, բարոյական փաստարկները չեն աշխատում, միակ բանը, որ կարող է դիվային էսթետիկին հանել այդ շրջանից, դա հավատն է։ Որովհետև հավատը այլևս նորմաներ չի տալիս։ Հավատն ուղղակի ասում է, Աստված ասել է, սենց պետք է անես։ Եվ դա արդեն այն ներքին ընկալումն է, այսպես պետք է անես, որովհետև Աստված է ասել։ Նա քննարկում է Աբրահամի դեպքը։ Երբ որ ուրեմն Աստված իրեն ասել է, որ ուրեմն Աբրահամը պետք է զոհաբերի իր որդուն։ Նույն ինքը համեմատում է Ագամեմնոնի դեպքի հետ, որ Ագամեմնոնը պետք է զոհաբերեր իր դստերը։ Բայց ասում է, այնտեղ ամեն ինչ պարզ է, այնտեղ Աստվածներն ասել են, պիտի զոհաբերես քո դստերը, որպեսզի հույները կարողանան առաջ շարժվել, բան, այսինքն մարդը զոհաբերում է իր ամենաթանկագին բանը, հանուն ազգի։ Բայց այդտեղ ազգի պրոբլեմ չկա։ Այսինքն Աստված ասել է, որ պիտի քու որդուն մորթես, մինուճար որդուն սալ դրած մորթում։ Հիմա ինչի՞։ Եթե ասես, թե վախեցավ, չես կարող ասես վախեցավ, որովհետև եթե ասես վախեցավ, դա նշանակում է, որ Աբրահամը ողորմելի մեկն է, եւ հետեւաբար ուրեմն իմաստ չունի իր ամասին ընդհանրապես խոսել։ Դու չես կարող ասել, թե Աբրահամը գիտեր, որ Աստված ի վերջո ձեռքը կբռնի եւ թույլ չի տա, որովհետեւ եթե այդպես լիներ, եթե Աբրահամը դա իմանար, դա կլիներ էժանագին թատրոն։ Այդ դեպքում ինքն ու Աստված պայմանավորվել են, արի տղեկով ձև անենք, որ դու սպանում ես երեխային, դա չի կարելի, դա չի կարելի։ Միակ բանը, որ այստեղ կարելի է, դա այն է, որ մենք ենթադրենք, որ Աբրահամը հավատում էր։ Աբրահամը հավատում էր, այդ հավատը դրսից, որ նայում ես, բացարձակ իրացիոնալը, ոչ մի բացադրություն չունի, բայց ներսից հավատա։ Ներսից հավատա։ Այս ձևով, ասում է Կիրկեգորը, դա կարելի է անել։ Բայց հիմա այդ իմաստով Կիրկեգորի լուծումը մեզ համար այնքան էլ ոնց որ թե հարմար լուծում չի։ Որովհետև եթե Կիրկեգորի լուծմանը մենք գնանք, մենք պետք է անպայման նախընտրենք, որ կա ուրեմն այդ աստվածային պահը, որը պարտադիր չէ, էլի, որ մենք բոլորս ընդունենք,
Եվ հետո բացի դրանից մի բան էլ կա, էլի, գիտեք, որ եթե մենք դա ընդունենք, ապա դուրս է գալիս, որ այդ իրացիոնալությունը, այդ դիվային մոմենտը, չէ, ինչ ուզում եմ անում եմ, պահպանվում է, ուղղակի տրվում է Աստծուն։ Այդ դեպքում դուրս է գալի, որ Աստված ինչ ուզում է անում է։ Մենք էլ ստիպված ուրեմն ենթարկվում ենք այդ ուրեմն դուրը դմփոցին։ Դրա համար դա այնքան էլ ճիշտ լուծում չի։ Բայց լուծումներ այնուամենայնիվ ես կարծում եմ կան։ Բոլոր դեպքերում այդ լուծումները չենք կարող փնտրել, ահա ուրեմն արժեբանության այդ տեսական դասակարգումների մեջ, որովհետև արդեն այսքանից ինձ թվում է երևում է, որ այդ տեսական դասակարգումները ոչինչ չեն տալիս։ Ես ասում եմ կամ այսպիսի արժեքներ, այնպիսի արժեքներ, այնպիսի արժեք, դե դուք էլ ասում եք, հետո ինչ որ կան։ Դրանից հետաքրքիր չէ։ Հայդեգերը այդ կապակցությամբ շատ լավ է քննադատել, ուրեմն մանավանդ Ռիկերտի եւ Վեբերի դպրոցները, նա ասել է, որ գիտեք, այնպիսի տպավորություն է ստեղծվում, որ կարծես թե այդ տեսություններից ելնելով, էլի, որ կարծես թե ուրեմն իրերը աշխարհ են գալիս մերկ, եւ հետո մենք իրանց վրա արժեքները դնում ենք որպես թիկնոսներ, որ ծրտից չմրսեն։ Այսինքն որ արժեքները արտաքնապես են դրվում, ներքին ծագում չունեն։ Այս քննադատությունը ինձ համար շատ կարևոր է, դրա շարունակությունը մենք տեսնում ենք Թեոդոր Ադորնոյի մոտ։ Ադորնոն արդեն ֆրանկֆուրտյան քննադատական դպրոցի ներկայացուցիչն է, 60-ական թվականներին ամենաբարձրակետներ իր հեղինակության անցյալ տարի, եւ Ադորնոն ունի մի բառ, որը ես շատ եմ սիրում։ Այստեղ Դավիթը խոսեց այն բաների մասին, ինչ անենք, որ սենց լինի, ինչ անենք, որ նենց լինի, ինչ անենք, որ նենց լինի։ Ես չգիտեմ, միանգամից ասում եմ, որ իմ ասածից հետո ոչ մի այդպիսի լուծում չկա, թե ինչ անենք, որ հայերը սենց վարվեն կամ նենց վարեն կամ նենց վարվեն, բայց այսպիսի մի շատ լավ ձևակերպում ունի նա։ Նա ասում է, երբ հասարակության մեջ կորչում է բարոյականի զգացողությունը, մարդիկ սկսում են շաղակրատել արժեքների մասին։ Որտեվ եթե դուք բարոյական եք, ուրեմն բարոյական եք։ Եթե դուք ներքին զգացողություն ունեք, ուրեմն ունեք։ Հենց որ այդ զգացողությունը կորչում է բա մեր արժե համակարգը, բա սա հայեցի չի, չէ՞, ասենք հային, ինչ է, հարիր չի, չէ՞, եւ նման բաներ, որոնք որ կներեք նախ եւ առաջ ով է որոշել, թե հային ինչ է հարիր եւ ինչ հարիր չի։ Այսինքն կարող է պատահի, եթե այսօր ինչ որ մեկը մեծահարուստ է եւ parlamentum տեղ ունի, ինքը որոշում է, թե ինձ համար ինչն է հարիր, ինչը հարիր չի, էլի, եւ ո՞նց ենք դա որոշում։ Եվ երկրորդն էլ ենթադրենք հարիր չի, բայց այդ մարդը չի ուզում, որ անի, ի՞նչ է սանելու իրեն։ Դրա համար գիտեք, օրինակ իմ ներքին համոզմունքը այն է, զարմանալի բան է, որ բարոյականության մասին խոսելը ավելորդ է։ Բարոյական լինելը ավելորդ չի։ Բարոյականության մասին խոսելն է ավելորդ։ Ինչու՞, որովհետև որևէ մեկին, որ ասում ես պետք է բարոյական լինես, դու ոչ մի փաստարկ չունես, որ ինքը պետք է բարոյական լինի։ Բացի նրանից, որ ինքը ներքին զգացողություն պետք է ունենա։ Դրա համար միակ մարդը, որին ես կարող եմ ասեմ, դու պիտի բարոյական լինես, դա ես ինքս եմ։ Ես ինքսից կարող եմ ասել։ Բայց ուրիշին ասեմ, չասեմ, ես չգիտեմ ինչ է փոխվում։ Եվ Ադորնոն նաև մատնանշել է մեկ այլ վտանգ, նա ասում է, անհատին այն վտանգն է սպառնում, որ երբ որ հասարակությունը իր տափակ պատկերացումները սկսում է պարտադրել անհատին։ Ինձ համար շատ հետաքրքիր էր, որ երբ որ ես նայում եի ահա այս նյութերը, որպեսզի մի փոքր ինձ ուրեմն մտքումս պաստորեն թարմացնեմ այս ամենը, այդ պահին ես նաև մի դասախոսություն էի պատրաստում ամերիկյան համասարանի համար, այնտեղ ֆաշիստական, ուրեմն այդ տոտալիտար ռեժիմի ձևավորման մասին։ Եվ պատահաբար գերմանական ժուրնալներից մեկում մի հետաքրքիր պահ ուրեմն նկատեցի, որ 30-ական թվականներին Հիտլերը հատուկ ցույցում է տվել դատարաններին, որ պետք է դատել ոչ միայն քրեական օրեսգրքով, այլ նաև առողջ ժողովրդական պատկերացումներից ելնելով։ Այսինքն դուրս է գալիս, որ դուք ունեք մի հատ առողջ ժողովրդական պատկերացումներ, եւ դա արդեն դարձնում է դագանակ ամեն մի անհատին ջարդելու համար։ Թե այդ առողջ ժողովրդական պատկերացումներն էլ ինչ են, մենք այս վերջի իրադարձությունների վրա շատ լավ տեսնում ենք, չէ՞, ձեր ասած կապույտ մազերի, կանաչ բաների, այսինքն, ահա այստեղ ինչ է ասում Ադորնոն, ժողովրդական բարքերը այն տեսանկյունով, որով դրանք ուղղված են կյանքի նկատմամբ ազատ եւ ինքնուրույն ռեֆլեքսիա իրականացնելու դեմ, այն ինչ նացիստները անվանում էին ժողովրդական սովորություն, դադարում են հին բարի կարգի մնացուկները լինելուց, գոնե մնացուկները լինեին, էլի, ադաթաբանա, չէ՞, այսպես, այլ վերածվում են թույնի եւ չարիքի։ Դրա համար այստեղ ուրեմն Ադորնոն վերադառնում է Կանտին։
Կանտին, որը այդքան էլ ուրեմն արժեքաբանության մասին շատ չի խոսել, բայց Կանտը մի շատ հետաքրքիր հանգամանք է նշել, նա պահանջում է մարդու բարոյական ինքնավարություն, ավտոնոմիա։ Այսինքն կա ինքնավար բարոյականություն եւ կա հետերոնոմ բարոյականություն։ Որն է հետերոնոմ բարոյականությունը, երբ որ դուք ընդունում եք ինչ որ մի հատ օրենք։ Հա, դες չեն էլ պարտադրում։ Բայց գիտեք, որ կա այսպիսի օրենք, դուք ասում եք, այ ես սրանից հետո կշարժվեմ այս օրենքով։ Սա հետերոնոմն է։ Որտեղ օրենքը կա, օրենքը դուք չեք հնարել, եւ դուք ահա դա իրարում եք։ Այդպիսի բաներ լինում են։ Օրինակի համար 70-ական թվականներին կուսակցությունը եւ կառավարությունը որոշեցին, որ պետք է տան սովետական ժողովրդին կոմունիզմ կառուցողի բարոյական կոդեքս։ Ես հիշում եմ Լուսաոքի Դորո Սուրենով նան մեր ֆիլոսոփայության դասատուն, այսօր շատ եմ այդ անունները տալի, բայց նաեւ Արամ Աբրահամյանի մայրն էր ինքը։ Ինքը օրինակ այնքան էր վրթոված, ասում էր, չի կարելի էս ինչ են անում, էս ինչ են անում, դա մարքսի դեմ է, ինչպես կարելի է մարդուց պահանջել, որ նա շարժվի ոչ թե իր ներքին հավասմունքներից ելնելով, այլ նրանից, որ ինչ-որ մեկը գրել է, դու պետք է այսպիսին լինես, այնպիսին լինես, այնպիսին լինես, այսինքն այն, ինչ որ մենք հիմա անվանում ենք արժեքաբանություն։ Ուրեմն, ահա այս իմաստով սա հետերոնոմն է։ Ինչ է նշանակում ավտոնոմ։ Ավտոնոմը, ուրեմն բացադրում է Ադորնոն, չի նշանակում միայն, որ ես ինքս վարվում եմ այնպես, որ առանձնապես ուշադրություն չեմ դարձնում, թե հասարակության մեջ ինչ ընդունված սկզբունքներ կան։ Դա չի։ Ավտոնոմը այն է, որ ես իմ կյանքի ընթացքում, իմ հասունացման ընթացքում, իմ կուտակած փորձի ընթացքում ինքս ինձ համար մշակում եմ վարքի որոշակի կոդ։ Այսինքն ես ասում եմ, ես ուզում եմ այսպիսին լինել։ Ես ուզում եմ այսպիսին լինել։ Եվ այդ կոդը կարող է շատել հերո չլինի հասարակական պատկերացումներից։ Այո, ես ընդունում եմ հասարակական պատկերացումները, բայց կներեք, ես եմ ընդունում։ Ես եմ ինձ համար ձև ստեղծում, ես եմ ճանապարհ անցնում։ Ես եմ ճանապարհ անցնում, եւ այդ ճանապարհը ես անցնում եմ իմ ձևով, յուրովի։ Հետևաբար ես չեմ շղթում բարոյականությունը, հետևաբար դուրս է գալի, որ Նիչեի ասածին էլ դա իմ միջարդ չի հակասում։ Որտեւ Նիչեն ինչ ասում, Նիչեն ասում է, դու պիտի քեզ բարոյականություն տաս։ Նա չի ասում անպայման դու պիտի վատը լինես։ Ինքն Նիչեն միջալից վատ մարդ չէ, շատ բարի մարդ էր։ Հա, ես ինքն եթե դուք կարդաք, ասենք այդ Մայակովսկու հայտնի բանը կա, այն բանաստեղծությունը, Խարոշե Ատնաշենյակ Լաշադյան, որը Չարենցի իդեպ թարգմանել է, այն մասին, որ ինքը անցնում է փողոցով եւ տեսնում է, որ կարապանը ուրեմն ձիուն խփեց եւ ձիու աչկերից արցունք է կաթում եւ նա գնում է ուրեմն գրկում է ձիուն, դետոչկա не надо, ուրեմն դետոչկա, чем вы их плоши, все мы немножко лошади, այսինքն այդ բանը, այդ էպիզոդը Նիչեից է վերցված։ Նիչեի կյանքից է վերցված։ Այո, Նիչեն են մարդներ, որը կարող էր փողոցում ավներ տեսնել ձիուն ծեծում են եւ խղճար։ Այդ բոլոր դաժանությունները, որոնք Նիչեի տեսության մեջ կան, դրան գալիս են ոչ թե Նիչեի բնավորությունից, դրան գալիս են Նիչեի տեսությունից։ Ինքը տեսականորեն այդպես է ենթադրել, որ եթե շատ խորնես մտածում, սենց պետք է լինի։ Այսինքն Նիչեն այստեղ մի շատ հետաքրքիր հանգամանք ուներ, նա միշտ ձգտում էր մինչև վերջ մտածել այն, ինչ որ ուրեմն որոշակի տրամաբանություն ունի։ Նույնիսկ մի շատ հետաքրքիր կներեք, շեղվում եմ, շատ մի հետաքրքիր պահ կա այստեղ, Նիչեն մի բան է ասում, որ գիտական մեր բարեխղճությունը եվրոպական, որ մենք ուզում ենք բարեխիղճ գիտնականներ լինենք, որ ասենք չկեղծենք, էլի ասենք փորձի տվյալները ճիշտ գրենք, այն ինչ որ ասենք Եվրոպայի համար շատ պարզ նորմալ բաներ են, դա ասում է գալիս է հետաքրքիր ինչի՞ քրիստոնեական հավատից, որտեղ Աստված պահանջում է, ասում է, դու քո սրտի մեջից պետք է խոսես, դու պիտի անկեղծ լինես, եւ այդ անկեղծությունը, որը պահանջել է, ասում է, ուրեմն Աստված, դա վերածվում է նաև գիտական բարեխղճության, ուրեմն պետք է ամեն տեղ անկեղծ լինես, եւ որ զարմանալի է այստեղ է շրջադարձը հետաքրքիր, նաև դա կարող է վերածվել աթեիզմի։ Այսինքն դու կարող ես այնքան խորը գնալ, որ վերջում Աստուածուն ասեք, ուզում ես, որ ես շատ անկեղծ, հետևողական ասեմ, ուրեմն ասում եմ, որ դու չկաս։ Այսինքն այդքան խորը գնաս, էլի։ Այստեղ է, որ Նիչեն իր ներքին տրամաբանությունից ելնելով, ահա կարող էր այդպիսի դաժան բաներ ասել, բայց ինքը բարի մարդ էր։ Ահա ուրեմն այս իմաստով, եթե մենք դատում ենք, ես կարծում եմ, որ իսկապես այդ բոլոր արժեքների հանգամանքը,
Ոչ թե պիտի մենք ասենք, որ արժեքներ չկան կամ արժեքաբանություն չկա, իհարկե կա, եւ իհարկե հասարակության համար դա պետք է, որովհետեւ ինչքան էլ մենք ասենք, որ յուրաքանչյուր ոք իր համար մշակում է իր վարքագիծը եւ իր վարքագծի կոդը, հասկանալի է, որ հանրային գիտակցության համար ինչ որ, այսպես ասած, չափանիշներ պետք են։ Եվ այս իմաստով անկասկած արժեքաբանությունն իր տեղն ունի, եւ մենք կարող ենք խոսել այդ արժեքների մասին։ Եվ նույն ժամանակ ես չէի ուզենա, որպեսզի մենք բան անենք, էլի, այսպես շատ այդ խորանանք, որովհետեւ գիտեք ինչ է, ամենադեմագոգիայով լեցուն տեղն է։ Ամենացինիկ մարդիկ դուրս են գալիս, սկսում են խոսել արժեքների մասին, արժեհամակարգ բառը ինձ ուղղակի սպանիչ ազդեցություն է ինձ վրա թողնում։ Եվ դրա համար ես ուզում եմ ահա այս իմասորվա խոսքը ավարտել ուրեմն Էլի Ադորնոյի հետ կապված մի քանի բաներից, որը ես ժամանակին գրել եմ սավոր թիվներ 2004 թվականին ին Homotrixter իմ էսեի մեջ, որը անկեղծ ասած սիրում եմ, համարում եմ, որ այնքան էլ վատ բան չի։ Եվ տեսեք ինչ է ասել Ադորնոն։ Ադորնոն դառնությամբ արձանագրել է. իրականությունը մեր օրերում այնպիսի ահռելի իշխանություն է ձեռք բերել, այն մարդուց այնպիսի բացառիկ ճարպկություն, շարժունակություն եւ հարմարվողականություն է պահանջում, որ ընդհանուր սկզբունքների հիման վրա իրականացվող որևէ գործողություն ուղղակի անհնարին է դառնում։ Նույնիսկ ազնիվ, կարգին մարդ լինելու պարզ պահանջը մարդու մոտ անխուսափելիորեն բողոքի զգացում է առաջացնում, թե դուք ինձանից ինչ եք ուզում։ Ոնց կարող եմ ես լինել այս պայմաններում ազնիվ մարդ։ Ուրեմն ինչ է պետք անել։ Ուրեմն ես կարծում եմ, որ պետք է մենք մեզ հաշիվ տանք նրանում, որ իհարկե արժեքները մնում են արժեքներ, սկզբունքները մնում են սկզբունքներ, եւ մենք պետք է շարժվենք այդ սկզբունքներով, եւ թող ոչ ոք մեզ չասի, թե հաստատ չես կարա ասես, թե որն է ճիշտ, որը սխալ, որովհետեւ մենք ունենք մեր փորձառությունը, մենք ունենք մեր ինտուիցիան, եւ մենք կարող ենք ասել, որ գուցե բոլոր դեպքերի համար չկան այնպիսի սկզբունքներ, թե որն է ճիշտ եւ որն է սխալ, ասենք մամային պապային սպանելը լավ է թե չէ։ Ու Սամվելի պարագայում լավ է, մնացած պարագաներում լավ չէ։ Բայց ասենք թե կարևորը այն է, որ մենք եթե անկեղծ լինենք, մենք ընդունենք, որ մենք բոլորս ունենք այնպիսի ներքին ինտուիցիա, որ յուրաքանչյուր կոնկրետ դեպքում միշտ էլ գիտենք, թե ինչն է լավը եւ ինչն է վատը։ Եվ դա ինձ թվում է հերիք է, այստեղ արժեբանություն պետք էլ չի։ Շնորհակալություն։